ջան, այո, ես դառա վերջապես նորից գյուղապետ։ Սարգիսը փախել, հա։ Դրել եմ դե ես նրան իմ նկարը։ Տունս եմ կահավորել, պատրաստել եմ պադվալ։ Այսպիսի փոփոխություններ, մի խոսքով, ամեն ինչ շատ լավ է, ինչ որ դուք պատկերացնում եք։ Ամեն ինչ փոփոխվել է, գյուղի տեսքը, բեմը քանդել եմ, ժողովուրդ, ասեմ, այո։ Ստե սարքելու եմ շատ լավ բեմ, իհարկե հիմա տարածքը բաց է, ժողովուրդ ջան, կարող եք գալ, տեսնել։ Ստե ամեն ինչ նորոգվելու են նստարաններով, ամեն ինչով գեղեցիկ բեմ ա լինելու, որ գաք և վայելեք ճանապարհները, շատրվանը, ամեն ինչ եղել ա մաքուր։ Բոլոր աշխատակիցներին, ահա, տեսեք, բոլոր աշխատակիցներին հեռացրել եմ։ Գյուղի ամեն բոլորին։ Իսկ Սարգսի դուռը այս պահին կփոխեմ։ Մոռացա, գնամ վարձեմ բալանից և գամ, որ Սարգսի տունը փակեմ, որ նա չկարողանա գա այդտեղ ապրի։ Հարգելիներս, ես հայտնում եմ, որ Սարգիսը բռնելու ենք և մտցնելու ենք բանտախցը։ Հիմա վերցնեմ իմ բալանին և միանամ ձեզ։ Ժողովուրդ, ես վերցրեցի բալանին, հեսա մի րոպե։ Այո, սա ես եմ, Սամվելն ա, իմ գլխարկն ա, բայց իմ սկինը փոխելու եմ Ստիվի ձևով, այո։ Հիմա ինձ մեջքով դնեմ և միանանք։ Այո, գնացինք։ Փակենք դուռը և գնանք Սարգսի տուն։ Տեսնենք, Սարգիսը պատասխան է տալու ամբողջ խստությամբ։ Բացեցինք։ Ահա, խնդրեմ։ Ինչ է կահավորել է տունը։ Ամբողջովին տունը կքանդվի։ Ոչ թե տունը կքանդվի, տան ապրանքները առկրավենք։ Տեսնենք տուալետը։ Ամբողջ դռները փակել ենք, որ նա չկարողանա մի դուռ բացել։ Խնդրեմ։ Վերջին անգամ չեք տեսնի, հաստատ նա գալու է։ Վերցնենք սա։ Շարենք, հարգելիներս։ Արի այս կողմ, գյուղացի։ Ասի գնա այն կողմ, չես հասկանում։ Դե Սարգսից հետո, դու սարգսական ես, ես լավ գիտեմ։ Դե Սարգսից որ փախել ա ճշմարտություն իմանալուց, նեղվել ես։ Թե որ ես եմ եկել։ Էս սրանք բռնեք կտանեք։ Ձեր կարծիքով դա պետք է ասի, բայց ոչ։ Սա քանդենք։ Մի հատ դնեմ առաջին ռեսուրս և միանամ ձեզ։ Խնդրեմ։ Ստակերն շարենք, որ ոչ մեկ համարձակություն չանի մոտենալ այս տանը։ Ով էլ մոտենա, պետք է պատասխան տա իր մոտենալու համար, որովհետև նա խորտակել է մեր կյանքը։ Եվ ես պետք է Սարգսին վտարեմ։ Ա, տեսնում եք այստեղ ինչ ունի սա։ Ահա։ Լավ, Սարգիս։ Լավ։ Ասում դու կյանքում ստե չվերադարձար։ Վերցնենք վերստակյա բլոկը։ Վերցնենք bedrock-ը, սխալ ասեցի։ Տեսնես հիմա ուր է մեր հերոսը։ Ա, մի հատ էլ գանք։ Եվ ամբողջ տունը փակում ենք bedrock-ով։ Որովհետև այսօր և վաղն է մեզ կրեատիվ տալու։ Եվ ինձ ավելի շուտ։ Իսկ Սարգսին, ա, Սարգիս, ա։ Ով է համաձայն, ժողովուրդ ջան, կոմենտարիները բաժնում Սարգսին, որ փակենք։ Համաձայն եք։ Գնանք գյուղացու մոտենանք և հարցը փուրց անենք։ Խի ես մտել։ Ով է Սարգսականը, այսի, Ռադատ Քաշի։ Ռադատ Քաշի, հենց այդպես։ Հələ փորձեմ զանգեմ Սարգսին։ Տու, տու, չէ, ժողովուրդ, անհասանելի ա, տու ա լինում, ալոյի փոխարեն անհասանելի ա դառել։ Ես սարքել եմ ջրային բան, նախատեսված իր համար, որ նա չկարողանա փախուստ կատարել։ Առաջի երկու օրը մենք նրանք փակենք կենդանաբանական այգում, որ ով ուզենա գա հայհոյի կամ ինչ որ իր բառերի համար չափավոր բառ։ Ժողովուրդ, ես կուզենայի սա լիներ երազ, բայց սա երազ չէ, սա դառը իրականությունն է, որ քո ընկերը քեզ դավաճանում է։ Սա շատ մարդկանց մոտ կլինի ուրիշ ձև, բայց հիշեք, որ այս պահին լավ ընկերը չի դավաճանի, իսկ Սարգիսը դավաճանում է։ Նաև Սարգիսը ինձ ասել էր, որ 50,000 բաժանորդից ցույց է տալու իր դեմքը, բայց ես ինքս Սամվելս չեմ ցույց տալու, քանզի որ ցանկանում եմ, որ ցույց տամ այն ժամանակ, երբ որ ստանամ կոճակը կամ մոտ լինենք կոճակ ստանալուն։ Ես երևի ցույց կտամ 95,000 բաժանորդի։ Մեզ ամեն օր բաժանորդներ են ավելանում, ինձ ամեն օր նամակներ են գալիս, էս կնկարես, էն կնկարես, ժողովուրդ, ուղղակի այնքան շատ են ձեր նամակները, այնքան շատ չեք պատկերացնի, որ չեմ կարողանում բոլորին պատասխանել և պատրաստել ինչ որ ձերը ցանկանում եք։ Ինչպես հասկանում եմ, շորտսեր եմ ես գցում և Roblox-ի շորտսերը շատ քիչ դիտումներ են հավաքում, քան Minecraft-ինը։ Եվ որոշել եմ մի քանի ուրիշ վիդեոներ գցեմ, որ հասկանամ որն է ավելի շատ դիտում հավաքում, Minecraft-ինը և այլ ուրիշներից։ Roblox-ի վիդեոները ընդհանրապես կարելի է ասել, նույնիսկ 1000 դիտում չեն հավաքում, այո։ Իսկ Minecraft-ինը 2900 հավաքել է, 3000 քանիսի հավաքել ամենաշատը, և շնորհակալ եմ բոլորիցդ։ Սարգսի տունը ապահով փակված է և նա կյանքում ռիսկ չի անի մոտենալ։ Եկեք գնանք հիմա ցույց տամ բանտը։ Ա, տեսնում եք, նույնիսկ երի տեղն ա քանդված, որ պիտի վերակառուցվի։ Էս գյուղից մնացել ա ղտարը։ Այս բանտի մասին ամենը ոչ մեկ, նաև Սարգիսը, և դա իր պատիժն է, խնդրում։ Երևի արել եմ ոսկե, որ նա չհասկանա, բայց դուք ներսը տեսել եք։ Այո, ե, ե։ Սա Սարգսի բանտախուցն է։ Այնտեղ տուալետը, այնտեղ քնելու և նստելու տեղը, ստեղ է պահակը, նա նստի իր մոտ, որ նա չփախնի։ Ստեղ մեր հաց կբերենք, կգցենք դեմացը, որ նա Իսկ ես հիմա գնամ, պատրաստեմ գազանանոցում, կարելի է այդպես նրա բունը, բայց ոչ, այդպես չենք ասի, կսարքեմ այ այստեղ և նա բոլորի առջև խայտառակ կլինի, կամ հենց բեմում, կամ բեմը չեմ կեղտոտի, չգիտեմ դեռևս, նրա ցանկությունն է։ Չգիտեմ, երևի Սարգսը սրանց հետո վիդեոներում չնկարվի, նայած և ոնց կպադրսևորի, չգիտեմ, դեռևս այսքանը, դեռևս այսքանը, ձեզ տեր Սամ, Սակ, Gaming, Minecraft, շնորհակալություն բաժանորդագրվելու և լայքելու համար։ Այս վիդեոն կլինի շորտսի և վիդեոյի տեսքով։ Ցտեսություն բոլորիդ։